Я очень коротко в формате реплики. Господин председатель, вы как арбитр должны всем предоставить слово. Арцах никогда не входил в состав Азербайджана. Это факт. Թուրքիայում տեղի ունեցած վեհաժողովի ընթացքում Ադրբեջանի պատվիրակության ագրեսիվ հայտարարությունները համարժեք պատասխան են ստացել Հայաստանի խորհրդարանականների կողմից։ Վահեն Ֆիաջյանը մանրամասներ է ներկայացնում տեղի ունեցածից։ Խոսակցությունը որոշակի վեճի վերածվեց իմ ելույթից հետո, երբ որ ես անդրադարձա իրանց պատվիրակության ղեկավարի ելույթին Բաքվում, մատնանշելը, որ անթույլատրելի եմ համարում նմանատիպ ելույթներ ունենալը, և երկրները, եթե ներկա չեն, մենք այսօր էլ արդեն պատվիրակության ներկայացուցիչների հետ խոսում ենք, որ նրանց վերաբերող հարցեր չքննարկեն, և դրանից հետո արդեն այդ վիճաբանությունը տեղի է ունեցել, որպես այդպեսին բոլորին համարժեք պատասխան տրվել է, մեկնաբանությունները արվել է, քննարկումներից հետո բնական է նրանց մեջ ներքուստ հասկանում ենք, որ պատվի հարց կար և ամեն ինչ անում են, որպեսզի հայկական պատվիրակությունը լիարժեք իր գործառույթները չիրականացնել, նաև հանձնաժողովի մասով, քանի որ գտնվում էր Թուրքիայում 30 քաղաքում, բայց մեզ որևիցե ձև չէր կաշկանդում այն հանգամանքը նիստ վարելու, չվարելու, մեր մտքերը արտահայտելու կամ չարտահայտելու, խոստալու թե չտալու, որևիցե կերպով և իլուր բոլորի էլ որ կառույցներում էլ որ կլինեն, երբ որ անհրաժեշտությունը կլինի պատասխանելու, լինելու են պատասխանները միանշանակ համարժեք։ Ադրբեջանի պատվիրակության ղեկավար Էլդար Գուլիևը հանդես է եկել Սադրիչ հայտարարությամբ, ինչը արժանացել է ազգային ժողովի նախագահի տեղակալի կոշտ արձագանքին։ Ես նրանց հակափաստարկ ամենա քան որ նաև ժամանակյավով կարճ և դիպուկ պետք էր պատասխանել, ես նրանց պատասխանել եմ, որ Արցախի Հանրապետությունը երբեք և երբևիցե չի էլ եղել Ադրբեջանի կազմում, խորհրդային տարիների ժամանակահատվածն էլ հաշվի առնելով հանդերձ։ Վեհաժողովի նիստում կարևորվել է հարևան երկրների հետ կրկնակի հարկման ռեժիմից ազատվելու համաձայնագրերի կնքումը։ Եվ ուսումնասում ես Սերտովյան երկրները և տեսնում ես, որ Հայաստանը չունի միայն համաձայնագրեր Ադրբեջանի, Ալբանիայի և Թուրքիայի հետ, և հասկանում ես, որ եթե Ադրբեջանի հետ հասկանալի է, ապա ալբանական էլի մուսուլմանական, այսպես ասած, երկի և Թուրքիան, որը որ ամիջապես այն հարթակն է, որտեղ որ առևտրի տեղի է ունենում, և չնկատել այդ գործընթացները և միջոցառումները չիրականացնել, սա կարծում եմ, ես նորից պետք է շեշտադրեմ, որ հակասում է ոգուն։ Հայաստանի պատվիրակությունը ահազանգել է տարածաշրջանում տնտեսության զարգացման դանդաղ տեմպերի մասին, ինչը Թուրքիայում ընդունվել է որպես իգիտություն։ Սկսած թուրք պատվիրակներից, պատվիրակության ղեկավարից ըստ էության արձանագրում էին, որ մեր կողմից ներկայացված, ձեր կողմից ներկայացված կոնկրետ փաստերը անհերքելի են։ Թուրքիայում չի քննարկվել հայ-թուրքական սահմանի բացման հարցը, սակայն պատվիրակության անդամները նշում են, որ առանց դրա էլ կարելի է հաջողություններ գրանցել։ Նույնիսկ կարելի է առանց սահմանը բացելու, օրինակ նույն երրորդ երկրների, այսինքն օրինակ նույն անունը տնենք Հոլանդացի զբոսաշրջիկ, որը փող է ծախսել եկել տարածաշրջան, նրա համար ավելի դյուրինացված ընթացակարգերով հնարավորություն ընձեռի, որ ոչ թե ինքը շրջանցի և այդ նույն Արևմտյան Հայաստան կամ Իսթերն Անատոլիա ասածը նաի Վրաստանը շրջագայ և մեծ հաշվով ավելի շատ ժամկետներ, ժամանակներ ծախսելով, այլ ավելի ուղղակի։ Իհարկե սրանք գաղափարներ են, որոնք որ տնտեսական հենք են տալի կամ ավելացնում են այդ համագործակցության էֆեկտ։ Հայ խորհրդարանականների նկատառումները հաստատվել են ինչպես ֆորմալ, այնպես էլ ոչ ֆորմալ շփումներում։ Վաչի Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։